Այսօր Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն է տարածել, հայտնելով, որ մայիսի 26-ից որոնվող զինծառայողներն են Հարություն Յուրիկի Հովակիմյանը և Կարեն Աշոտի Ղազարյանը։ Մարտական դիրքեր սնունդ մատակարարող զինծառայողների հետ կապն ընդհատվել է ժամը 19-ից։ Ավելի ուշ միջդիրքային ճանապարհին հայտնաբերվել է նրանց կողմից շահագործվող թիկունքային մատակարարման ավտոմեքենան։ Ադրբեջանի կողմից նրանց Ապորինի առևանգման հանգամանքները բացահայտելու ուղղությամբ տարվում է լայնածավալ աշխատանք, ասված է պաշտոնական հաղորդագրության մեջ։ Բաքվի քարոշչամեքենան զուգահեռ իր վարկածներ զարգացնում։ Մայիսի 26-ին ադրբեջանական լրատվամիջոցները, ապա Ադրբեջանի սահմանապահ ծառայությունը ապատեղեկատվություն են տարածել այն մասին, թե իբր հայկական կողմը դիվերսիոն ներթափանցման փորձ է կատարել։ Ձերբակալվել են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի 2 զինծառայողներ։ Ադրբեջանի պետական սահմանապահ ծառայության և գլխավոր դատախազության համատեղ հայտարարության մեջ նշվում է, որ հայ զինվորականների նկատմամբ քրեական գործ է հարուցվել 6 հոդվածով, այդ թվում մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ ապօրինի կերպով հրազեն ձեռք բերելը, փոխադրելը, պահելը, ահաբեկչությունը և այլն։ Տելեգրամյան ալիքներում ոչ պաշտոնական աղբյուրները հայ զինվորականներից մեկին արդեն մեղադրում են նաև ինչ-որ անհասկանալի պղնձի կոմբինատի պահակի սպանության մեջ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը այս մեղադրանքները հերքում է և վստահեցնում, որ հայկական կողմն ունի բավարար ապացույցներ դրա համար, որոնք կներկայացվեն միջազգային գործընկերներին։ Հայտնաբերված մեքենայում նաև առկա է զինծառայողներից մեկին ամրակցված զենքը, ինչը փաստում է, որ անգամ մեքենայից դուրս գալու և տեղանքում չկողմնորոշվելու դեպքում զինծառայողները չէին կարող դիվերսիոն նպատակներ ունենալ, ակնհայտն են հուշում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից։ Ըստ ամենայնի, պաշտոնական Բաքվի նպատակն է պարզապես պատանդներ ունենալ և փորձել նրանց փոխանակել ավելի վաղ Հայաստանի տարածքում ձերբակալված ադրբեջանցի 2 դիվերսանտների հետ։ Նրանցից մեկը Սյունիքում խաղաղ բնակիչ է սպանել պղնձամոլիբդենային կոմբինատի պահակին, ինչպես ասում են, մեկնաբանություններն ավելորդ են։ Նինա Հայրապետյան, Օր Լրատվական։